Հոլիվուդում հաջողության հասած հայ դերասաններ շատ կան, բայց քչերին է բախտ վիճակվել, նկարահանվել այդպիսի գերաստղերի հետ, ինչպիսիք են Բրյուս Ուիլիսը, Կիանու Ռիվզը, Սիլվեստր Ստալոնեն կամ Ջիմ Քերին։ Այդպիսի բախտավորներից է հաջորդ սրուցակիցս։ Ռոման Միտիչյան, հոլիվուդցի դերասան, պրոդյուսեր, սցենարիստ, կասկադյոր, մենամարտերի վարպետ։ Back away. Let it go. So, honestly, I think that you said back away. Roman, գիտեմ ծագումով լորեցի եք, չէ՞ դուք։ Այո։ Մի հատ պատմեք, հա, Միտիչյանների արմատների մասին։ Ես ծնվել եմ քաղաք Վանաձորում, հայրս նույնպես Վանաձորից է, բայց մեր գյուղը Քարաբերդն է։ Դա պապիկիս մեր լորվա գյուղը։ Իսկ ինչով է ինձ զբաղվում այ Միտիչյանները, ինչ որ տենց մասնագիտություն կար, որը տենց սերնդեսերուն փոխանցվում էր։ Իսկ թվում է հողագործություն ա եղել այն ժամանակները, Միտիչյանները հենց եկել են Քարաբերդ, եղել են, եթե չեմ սխալվում, երկու եղբայր։ Կարամ ասեմ, որ մամայիս կոմը իմ պապիկս եղել է դարբին։ Ուժային մարտաձևերի նկատմամբ սերը ձեզ երևի այդտեղից է, հա, գալիս։ Մարտայինը երբ որ սկսեցի, դա իմ հայրիկիս մորքուրի տղան Բախշիկ Սարոյանը, որը իմ երկրորդ ծնողն է, Բախշիկի շնորհիվ ոնց որ իմ հիմնադրվեց իմ սպորտը։ Քանի տարեկան էիք, երբ սկսեցիք զբաղվել սպորտով։ 6 տարեկան էի, հայրիկս երբ որ տարավ, ասես պետք է գնաս սա վերջ։ Սամբո, հա, Սամբո, այո, Սամբոն բշամարտ, որը ռուսական մարզաձև է, եթե գիտեք, զուգահեռ ես նաև մարզվում էի ջյուդոյով։ Դե տարբերությունը շատ մեծ չի։ Տարբերությունը մեծ չի, իհարկե ճապոնական, ռուսական ու շատ իմ ամենասիրած սպորտաձևերից մեկն է, որ Սիրողական ջյուդոյում ինչ հաջողությունների եք հասել։ Շատ-շատ մրցումներ եմ մասնակցել, նաև Սամբոից Հայաստանի առաջնություն, առաջի տեղ։ Հետո երբ որ տեղափոխվեցի Ամերիկա, Ամերիկայում Ամերիկայի առաջնություն, Կալիֆոռնիայի առաջնություն, առաջի տեղ։ Անցավ մի ժամանակ, երբ որ Լոս Անջելեսում հանդիպեցի իմ այսօրվա մարզիչին Գոքորչիվիչյանին, որը մեծ մարդ է ու շատ երեխաներ օտարության մեջ բոլորին բերեց նորից մարզադալիչ, որպես իր դպրոցներ հիմնել, չէ՞, Հայաստան անունով։ Հայաստան մարզադալ մինչև հիմա կա, դա մեր տունն է, մեր ընտանիքն է։ Այդտեղից ոնց որ սկսվեց ընդհանուր մենամարտերը։ Ladies and gentlemen, introducing Roman Emperor Mitichyan. Սիրողական Սամբոյում լուրջ ձեռքբերումների հասնելով Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո Ռոման Միտիչյանը սկսել էր զբաղվել ընդհանուր մենամարտերով, կամ ինչպես ասում են մարտեր առանց կանոնների։ Եղել է ժամանակ, երբ նույնիսկ փողով ընդհատակյա անօրինական մարտերի է մասնակցել։ Պրոֆեսիոնալ կարիերան սկսել է 1999-ին, որպես MMA-ի մարտիկ ներկայացրել է Հայաստանը։ Պրոֆեսիոնալ ռինգում 11 մարտ է անցկացրել, որից 8-ում հաղթել է։ UFC, RSF, CFX ֆեդերացիաների մրցաշարերի է մասնակցել։ 2006-ին առաջին տեղն է զբաղեցրել USGL լիգայի մրցաշարում, ճանաչվելով Միացյալ Նահանգների չեմպիոն։ Հանդես է եկել մենամարտերի The Ultimate Fighter հայտնի հեռուստատեսային ռեալիթի շոուում, թեև ամենասկզբում ձեռքի կոտրվածքի հետևանքով ստիպված է եղել լքել ռինգը, սեզոնի վերջում եզրափակիչ մենամարտում շլացուցիչ հաղթանակ է արձանագրել մարտի 23-րդ վայրկյանին։ Դա Ռոմանին բերեց ճանաչում ու UFC ֆեդերացիայի պայմանագիր։ Հաճախ անվանում են մարտեր առանց կանոնների, բայց ճիշտ չի երևի, դա այդպես անվանել։ Գիտեք ինձ, ճիշտ չի, նաև ստատիստիկաներով ասում են, եթե բոքսը ավելի վտանգավոր է, քան ընդհանուր մենամարտը, որը bodybuilding pravil, ոնց որ ասում եք, ultimate fighting, եւ դա իմ համար շախմատ է։ Երբ որ շախմատի ձևով եմ ես նայում, որովհետեւ լրիվ հնարքների մեջ է։ մեկը ըմբշամ, ըմբիշե, մյուսը բոքսեր, ամենքի հետ ունես տակտիկա, ոնց ես կերվելու։ Բայց մի սպորտաձև, որում ընդհանրապես չկա կանոն, դա կանոններից դուրս չի։ Գիտեք ինչ, կանոններից դուրս դա 93-94 թվիներ, երբ որ նոր սկսվեց այդ ընդհանուր մենամարտերը, ընդ կար որ ժամանակ ընդհանրապես չկա, 30 րոպե, 40 րոպե մարդիկ կռվում էին, բայց հիմա կան կանոններ։ Ու բավականին շատ կանոններ կա։ Իհարկե, այո, վայրենություն է, չգիտեմ ոնց ասեմ, մարդիկ շատ են հարցրել, ինչ ես արել, ինչ ես զբաղվել դրանով, բայց չգիտեմ։ Հարցազրույցներից մեկում խոստովանել եք, որ եղել է ժամանակ, երբ փողով այս ոչ օրինական ընդհատակյա կռիվների եք մասնակցել։ Այո, այո։ Դա շատ ժամանակ առաջ էր, նոր եկած մարդ, կիրակի օրերը գնում էինք, ինչ-որ մի հատ կլուբ էր, այնտեղ 100 դոլար էին տալի և մի հատ մեդալ։ Կրես կրվես, դա կար։ Ոնց, եթե հաղթես ավելի շատ չես տանում։ Դե չէ, դա խուժան կռիվ էր, կոպիտ ասած։ Գնում էինք։ Բայց երևի դա էլ է ինչ-որ բան սովորեցնում, չէ՞։ Գիտեք ինչ, ինչ սովորացրեց ինձ մեջ, երբ որ այդտեղ մենք կռվում էինք, նաև մարզվում էինք։ Ու ես միշտ մարզվել եմ նույն ձևի։ Իսկ երբ որ անցանք ավելի պրոֆեսիոնալ լեվելի, UFC կամ մյուս օրգանիզացիաների համար, այսինքն դե գումարը ավելի շատ էր, բայց ես մարզվել եմ նույն ձևով։ Ինձ կյանքում չի եղել, որ այնտեղ ավելի շատ են տալի, ավելի շատ պիտի մարզվես։ Դա սխալ մոտեցում է։ Դե մենամարտերի վարպետ, ով ապրում է Հոլիվուդից ոչ հեռու, իհարկե կունենա մեծ գայթակղություն օգտագործել իր այս հմտությունները, օրինակ կասկադյորի։ Այո, Հոլիվուդում երբ որ ինձ հրավիրեցին ինչ-որ շատ սկզնական դերերի, ինձ տալիս էին կասկադյորություն ինչ-որ դերեր, ու միշտ վատ դերեր, ցավոք սրտի, Հոլիվուդում ասում են typecasting, չէ՞, նայում են դեմքիդ, ասում են, ասի կարա ռուս բանդիտ խաղա, կամ ինչ-որ արաբ, կամ չգիտեմ, մեքսիկ, եւ այլն եւ այլն։ Բայց նորմալ է, կարևորը աշխատում ես լավ մարդկանց հետ, ու իրանք քեզ վստահում են, դա շատ կարևոր է։ Իսկ ինչպես հայտնվեցիք այդ կինոաշխարհում։ Երբ որ սպորտով էի զբաղվում, հետո եկան մեր մարզադահլիչ, դերասաններ, ու ինչ-որ մի բան էին ուզում նկարեն, այդ ժամանակ տրիներները բոլորը ասում են, ինչ-որ տղեկ են ուզում, որ կռվեն, կան։ Ու նայեցի, ինձ հետաքրքիր էր այդ։ Երբ որ գնացի, ինձ հետաքրքրեց, որ կա ինչ-որ հնարավորություն մտնել այդտեղ։ Որն էր հնարավորությունը, էքստրա, ինչը մասով կա, հայերեն չգիտեմ ոնց ասվում։ Զանգվածային, գնացի գտա այդտեղը և սկսեցի հաճախելը, որ 200 հոգի քայլում են։ Ու ես մոտ մի տարի դրա այդ արեցի, ինձ հետաքրքիր էր, ամենալավ դպրոցն էր իմ համար։ Լավ, բայց այդ 200 հոգուց ինչպես ռեժիսորները այն իմ մեկին ընտրեցին, ասեցին արի այստեղ մի հատ տեսնենք։ Մի անգամ ա եղել այդպես մի բան, ռեժիսորը եկավ, այտենց ինձ ընտրեց այդտեղից։ Չգիտեմ, ես էլ եմ ասում, դա ոնց որ այդ ընտրությունը 200 հոգուց ոնց ասեմ, ես իմ։ Picked the wrong day to ride into town and be the good guy. Ռոման Միտիչյանի դեբյուտը Հոլիվուդում կայացավ 2002 թվականին ռեժիսոր Ջալալ Մերիի «Ուրվագից 2» վերջին հարված մարտաֆիլմում։ Սկզբում նրան միայն կասկադյորական հնարքներ էին վստահում։ Մեր հայրենակիցը փոխարինում էր դերասաններին միայն վտանգավոր դրվագներում, բայց բավարարվել դրանով Ռոմանը մտադիր չէր։ Beverly Hills Playhouse և Playhouse West դերասանական վարպետության դասընթացները ավարտելուց հետո ավելի շատ հավատաց սեփական ուժերին։ Հավատացին նաև ռեժիսորները ու սկսեցին նրան առաջարկել էպիզոդիկ դերեր, որոնք կապված չէին մարտերի կամ վտանգի հետ։ Այնուհետ եղան արդեն երկրորդ պլանի դերեր։ Վերջերս Միտիչյանը նույնիսկ գլխավոր հերոսների է մարմնավորում։ Կինոկարիերայի 20 տարիների ընթացքում դերասանը նկարահանվել է ամերիկացի, կանադացի, բրիտանացի ու ռուսաստանցի կինոարտադրողների նկարահանած ավելի քան 80 ֆիլմերում։ 4 ֆիլմ անձամբ է նկարահանել որպես պրոդյուսեր, երկուսում սցենարիստ է ու ռեժիսոր։ Հիմա Ռոմանը դեռահասների համար նախատեսված լիամետրաժ սարսափ ֆիլմ է նկարահանում, որի սաունդթրեքի երաժշտությունը գրել է Սերժ Թանկյանը։ Մանավանդ է հասկանալի է, որ արտարվեստների վարպետին ներգրավում են որպես կասկադյոր ֆիլմ, դա տրամաբանական է։ Բայց ինչպես ձեզ համարձակվեցին առաջարկել արդեն դերեր, որոնք մենամարտերի հետ կապ չունեն, որոնք պարզապես, այսինքն ինձ թվում է համարձակությունը իմ մեջ էր։ Ես տեղից ոնց որ ավելի շատ ստիպեցի ու կար դերեր, որ հիմա ինձ առաջարկում են, որ կասկածորություն է, ես չեմ վերցնում։ Այսինքն աճել եք արդեն այդ ինձ թվում է, այո, չեմ կարող ասեմ, որ լրիվ չեմ անի, չէ, կան ասենք մեծ ֆիլմեր, երբ որ կա, ինձ թվում է ամեն մի դերասան պետք է կարենա սովորական զենք բռնի, կամ եթե դու ակշն ես անում, ընկնես, պետք է ֆիզիկապես պատրաստ լինես, վազելա թե, խփելա թե, ընկնելա թե, ու դա պրոդյուսերներին, նաև ռեժիսորներին շատ հաճելի է, որ տեսնում են, այո, ունես քո ստանդդաբլը, այսինքն կասկադյորսկի այդ երկրորդ մարդը, որ ինքը անում է, բայց եթե դու կարաս անես որպես դերասան, You're done. 20 David's command. Այնուամենայնիվ, չասացիք, այ առաջի դերը, ով ձեզ վստահեց, մարտարվեստի հետ կապ չունեցող դերը։ Ունեմ շատ մտերիմ ընկեր, Choi Brown։ Ես այդ մարդուն իմ կարիերայով կարամ ասեմ, որ երախտապարտ եմ։ Մի քանի անգամ ինքն է ինձ ոնց որ վստահել ռեժիսորների հետ, որ այս տղեն պետք է անի, ասել է ինքն է անելու։ Ինձ շատ էպիզոդներում եմ ես նկարահանվել առաջիկ հայլերես։ Հետո դրանից հետո ոնց որ ունենալով դրվագներ, ֆիլմերում հաջողվեց համագործակցել ինչ-որ աստղերի հետ։ Excuse me. Պատկերաբին մին հել ղուրֆա։ Ռեժիսորները գնահատում են ոչ միայն Ռոման Միտիչյանի սպորտային որակները, այլ նաև խարիզմատիկ արտաքինը։ Իր դերերի մեծ մասում նա հանցագործների է մարմնավորում։ Մաֆիայի առաջնորդներ, ահաբեկիչներ, թմրաձիլերներ, գրոհայիններ ու քիլերներ։ Սակայն դրական հերոսների դերերել է կատարել, նույնիսկ կատակերգություններում է նկարահանվել։ Իր համար ամենաարժեքավորը համարում է Քրքորյանի ֆինանսավորմամբ նկարահանված «Խոստումը» ֆիլմը։ Հայոց ցեղասպանությանը նվիրված այդ դրամայում Ռոմանը հայֆիդայինի դեր է կատարել։ Մեր հայրենակիցը Հոլիվուդի գերաստղերից շատերի հետ է աշխատել։ Նա բախտ է ունեցել նույն հարթակում նկարահանվել Ժան Ռենոյի, Սիլվեստր Ստալոնեի, Ջորջ Կլունիի, Քրիստիան Բեյլի, Օսկար Այզեկի հետ։ Ջենիֆեր Էնիստոնի հետ նա նկարահանվել է «Առավոտյան շոու» սերիալում, Ջիմ Քերիի հետ «Կատակում եմ» կինոկատակերգությունում, Բրյուս Ուիլիսի հետ «Վնասվածքների կենտրոն» մարտաֆիլմում, Կիանու Ռիվզի հետ «Ջոն Ուիկ» «Պարաբելում» դրամայում։ Ռոման Միտիչյանի մասնակցությամբ նկարահանված ֆիլմերից շատերը համաշխարհային բլոկբասթերներ են դարձել։ Դրանց թվում են «Տարհանումը», «Ֆորսաժ 7»-ը, «Գիշերային հերթափոխը», «Կարիճը», իսկ «Արգո գործողություն» քաղաքական թրիլերը, որում Միտիչյանը իրանացի սպայի դեր է կատարում, 3 Օսկարի է արժանացել։ Բախտ եք ունեցել Հոլիվուդի մեծագույն գերաստղերի հետ մի նկարահանման հրապարակում խաղալու։ Նրանցից ում հետ շփումը ձեզ ամենաշատը հարստացրել։ Քիանու Ռիվզ։ Ինչով։ Իր մեծ մարդ լինելով։ Այդ մեծության մեջ կա համեստություն, կա մարդկային որակ, որ շատերի մեջ չեմ գտել։ John Wick 3, երբ որ նկարահանվում է իր հետ, մոտ 10 օր որակ, մարդու որակ։ Նկարահանման հրապարակից դուրս շփում ունեցել եք հետո։ Այո, այո, նաև։ Կարևորը այս հոլիվուդյան աստղերեն, իրանք էլ են մարդ։ Jason Statham-ի հետ ինչ որ մտերիմ կապեր կա, իրանց հետ երբ որ հրապարակից դուրս շփվում ես, նոր արդեն մարդու եղելությունը ավելի լավ ես պատկերացնում։ Օրինակ միայն Բրյուս Ուիլիսի հետ 3 ֆիլմում եք խաղացել, ընդ որում ոչ այդպես էպիզոդիկ, հա, գլխավոր դերերից մեկն եք կատարել Ուիլիսի հետ միասին։ Ինչպիսին է ինքը այսօր շփման մեջ, ես նախանձում եմ, բարի նախանձը, որ շփում ունեք իր հետ։ Բրուս Վիլիսը շատ հաճելի անձնավորություն էր, ինձ ես մենակ կարամ ասեմ լավը Իրանից, իր հետ անմիջական կար բարը ռուսի դեր էի խաղում մեկի մեջ, ինքը ինձի հարցրեց քանի անգամ, ուզում եմ ռուսերեն բառեր ասեմ, մի հատ ասեմ, ասի ասա, երկու հատ ասեց, ասում եմ ոնց է լավա, Ասի Բրուս Վիլիսը ինձ հարցնում է լավա, ես ինչ պատասխանեմ։ Փոքր ժամանակվանից նայում ես շուտ կրեպկի արեշը կամ Ռեմբո Ռակի ու այսօր այդ մարդկանց հետ։ Հավատայի գոր ռեալա։ Հիմա հավատում եմ, որև ու թող բոլորն էլ հավատան, որ ամեն ինչ հնարավոր է։ Աշխատասիրություն։ Ես չեմ կարծում ես ամենատաղանդավոր մարդն եմ, բայց ինձ թվում է աշխատանքը ու երբ որ ինձ ասում են Չէ, չի ստացվի, ասում եմ շնորհակալություն, որ ասացիք չի ստացվի, որովհետև ստացվելու է։ Հարցազրույցներից մեկում ասել էիք, որ եթե ստիպված եք լինելու վատ տղա լինել, ուրեմն վատ տղաներից լավագույնը պետք է լինել։ Այո, աշխատում եմ դրա վրա։ Իհարկե նաև Հոլիվուդում շատ դժվար է, երբ որ ունես դու շտամփ, քեզ արդեն Ռուսի բանզիտի դեր, Ռոման Միտիչյանց անգեք լավա արդեն մի 5 տարել այս այս չի ասի որ դուք ռուսի նման եք նման չենք բայց իրանք ոնց են ասում ռուսկա գավարյաշի չէ չեն եւ այլն նորմալ է լավ տղա հիմա աշխատում եմ լավի վրա բայց երբ որ տալիս են վատերը գոնե ասում եմ այդ մեծ ֆիլմերի մեջ թող ամենավատը բայց ամենագլխավոր վատը տան ոչինչ դա էլ է նորմալ ձեր ամենահայտնի դերերից մեկը Խոստումը ֆիլմում էր, որը բոլոր հայերի համար հատուկ նշանակություն ունի։ Ինչպես Թերի Ջորջը ձեզ առաջարկեց այդ դերը, ինչու հենց ձեզ։ Ունեի մտերիմ մարդ, որը մի շնորհեց։ Ֆիլմի մեջ երևի ընդգրկված են 5 հայ դերասան, եթե չեմ սխալվում։ Ես կուզենայի, որ ավելի շատ հայ ընդգրկվեր այդ ֆիլմի մեջ, որովհետև հայ ցեղասպանության մասին էր։ Երբ որ հնարավորությունը ստացա Թերի Ջորջից, Թերի Ջորջը այդ ժամանակ ինքը Իսպանիայում էր, իր այդ Skype-ով audition եմ արել։ Եվ ստացվեց Վան կերպարի դերը, ինձ բախտ վիճակվեց։ Լրիվ այդ ամեն ինչը, երբ որ տեսնում ես 15 թվի հայկական ջարդ ու ամեն ինչը իսկական էր դառը իմ համար, ամեն ինչ ռեալ էր։ Ինձ թվում է մենք գեների մեջ մեր կա ու ես լրիվ վերապրեցի այդ ամեն ինչը, շատ ծանր էր իմ համար, չգիտեմ։ Ռոման, այ Հոլիվուդում ինչ որ ձեռքբերումների հասած հայ կինեմատոգրաֆիստները կարողանում են օգտագործել իրենց ունեցած ռեսուրսը մեզ համար կարևոր խնդիրները ինչ որ հրապարակային դարձնելու համար։ Ինձ թվում է Բոլորն էլ ինչ-որ միջափ փորձում են, ես կուզենայի, որ ավելի շատ փորձեն, հնարավոր է ու կլինի, ես հավատում եմ դրան։ Որպես հայ, դու աճի, օտարների հետ, հրեաների եւ այլն, ում հետ կարևոր չի, ու ընդգրկի քո ազգին, առանց սպասելու, թե մի հայը ինչ արեց։ Իսկ ընդհանրապես Հոլիվուդում հայերը ազդեցիկ են։ Այո։ Գիտեք ինչ, ավելի շատ behind the scenes, այսինքն կամերայի հետևը, ունենք շատ պրոդյուսերներ սերիալների մեջ, շատերի անունը երևի չգիտեք էլ։ Բավականին երիտասարդ։ Իսկ վաղվա Ռուբեն Մամուլյաններ կլինեն դեռ։ Հույսով եմ, այո։ Հոլիվուդում ստեղծագործող հայ կինոգործիչներից շատերն են հաջողության հասել։ Նրանց թվում է Սթիվեն Զելյանը։ Նա համարվում է ամերիկացի մեծագույն սցենարիստներից մեկը։ Զելյանի սցենարներով նկարահանվել են աշխարհը հռչակ այդպիսի ֆիլմեր, ինչպիսիք են Շինդլերի ցուցակը, Նյու Յորքի բանդաները, Հանիբալը, Թարգմանչուհին։ 1994 թվականին նա Օսկար ու Ոսկե գլոբուս մրցանակների էր արժանացել։ 2001 թվականին մեկնարկեց նրա պրոդյուսերական կարիերան, որը նույն չափ հաջողակ է։ Փայլուն պրոդյուսերական կարիերա է անում նաև Արթուր Սարգսյանը։ Նա արտադրել է 20 կինոնկար, այդ թվում Պիկ ժամը, ինչպես Թալանել բանկը, հետախուզվում է Կենդանի կամ մեռած հայտնի կինոբլոկբասթերները։ Աշխատել է այդպիսի աստղերի հետ, ինչպիսիք են Ջեքի Չանը, Սանդրո Բալոքը, Բրյուս Ուիլիսը, Քրիս Թաքերը։ Նրա ամենահաջողակ ֆիլմից ստացած եկամուտը գրեթե $5 միլիարդ դոլարի է հասել։ Կինոպրոդյուսեր Գրեյգ Դարյանը հոլիվուդյան Դարյան Մենեջմենթ Գրուպ կորպորացիայի սեփականատերն է ու նախագահը, Tricolor Entertainment ընկերության համահիմնադիրը ու գործադիր տնօրենը։ Եղել է հանրահայտ Indiana Jones, Աստեղային պատերազմներ, Սարդ Մարտը, King Kong-ը, Caribbean ծովահենները, Gladiator ֆիլմերի համապրոդյուսերը։ Ռոստ Բաղդասարյան կրտսերը այժմ իր հոր Ռոստ Բաղդասարյան ավագի հիմնադրած Բաղդասարյան Film Production ընկերությունն է ղեկավարում։ Նա կինոպրոդյուսեր է, նաև սցենարիստ, դերասան, հնչյունավորող ու երգիչ։ Էլվինը և Սկյուռիկները հանրահայտ մուլտիպլիկացիոն սերիալի համահեղինակն է, համանուն կինովարկածի պրոդյուսերը։ Ֆիլմ արտադրող, պրոդյուսեր ու ռեժիսոր Ռոբերտ Փափազյանը ժամանակին ղեկավարել է հոլիվուդյան հայտնի Sunset Glover Studios կինոընկերությունը։ Նրա մասնակցությամբ նկարած 100 ֆիլմերից շատերը հեղինակավոր մրցանակների են արժանացել։ 1988 թվականին Փափազյանը Emmy մրցանակ էր ստացել։ 1990-ին NBC-ն նրան տարվա ամենահաջողակ պրոդյուսեր էր ճանաչել։ Ալեքս Եմենիջյանը Metro Goldwyn Mayer լեգենդար կինոընկերության գլխավոր տնօրենն է եղել։ 11 տարի շարունակ վնասով աշխատելուց հետո 2001-ին MGM-ը նրա շնորհիվ կրկին շահութաբեր դարձավ։ Եմենիջյանի ղեկավարությամբ Metro Goldwyn Mayer-ը նկարահանել էր ֆիլմեր, որոնք դրամարկղային հավաքների ռեկորդներ էին սահմանել։ Ռոման, դուք նաև փորձել եք ինքնադասավորվել որպես պրոդյուսեր, սցենարիստ եւ ռեժիսոր։ Այո, որպես պրոդյուսեր, ռեժիսոր, այո, սցենարիստ ավելի շատ կարամ ասեմ creative producer, միտքը բերելով, սցենարիստներին ընդգրկելով մենք ունենք սցենար։ Ինչի մասին է ձեր հերինակած ֆիլմը։ Մի հատ ունենք սև հումորի մասին է, հայ պապիկի կոչվում է Real Heroes don't die, իսկական հերոսները չեն մահանում։ Այս րոպեին ֆիլմը գնում է ֆեստիվալներ, ունեմ արդեն լուր, լավ լուրեր, 3-4 հատ, որ ինչ-որ նոմինացիաների է արժանացել, շուտով կգնանք այդ նոմինացիաներին, մնացածը չգիտեմ, հույսով կհաղթենք, ինչ-որ, բայց էտ է արդեն, որ վերցրել են ֆեստիվալների, դա մեծ բան է։ Ու շատ կարևոր է, այդ փոքր, իմ շատ փոքր մեր պրոյեկտի մեջ ես փորձեցի ընդգրկեմ հայեր։ Ռոման, իսկ Հայաստանում ինչ-որ կինո նախագիծ իրականացնելու մտադրություն կա։ Ունեմ շատ, շատ անընդհատ մտածում եմ դրա մասին։ Ինձ թվում է կարելի է ստե ինչ-որ մի հատ հաճելի մի բան կարենանք ընդգրկենք ինչ-որ հոլիվուդյան մասշտաբ աստղ բերենք Հայաստան ու անենք մտերիմ լավ ընկերներ ունեմ, աշխատում ենք, կան պլաններ։ Թե հուսամ հայաստանյան մի ֆիլմի տիտրերում էլ շուտով կկարդանք Ռոման Միտիչյանի անունը։ Շնորհակալ եմ, նոր հաջողություններ եմ Ռոման ջան, մի ավանդական նվեր ունեմ, հաղորդաշարի բոլոր հերոսները ինձնից ստանում են Օհանյան ընկերության արտադրած այս հատուկ 20 տարվա կոնյակը, որը 50 օրինակով է արտադրված եւ այս մեկը 4-րդն է։ Շատ շնորհակալ։ Աշխարհի հայերը այդպես էլ կոչվում է։ Բրավո, շատ։